այո, ունեցել է շատ մեծ ազդեցություն, ավելին, քան մենք սպասում էինք։ Հիմնականում մեծ ազդեցություն է ունեցել ընտրակաշառքը, որը հասել է ռեկորդային մասշտաբների։ Այն բացահայտումները, որ կան, դա իրականության մի տոկոսն է միայն։ Այսինքն միջադեպը չկրկնվող, նախադեպը չունեցող բան։ Չէ, նույնիսկ Սերժ Սարգսյանի բարի ժամանակներում այս աստիճանի ընտրակաշառք չի բաժանվել։ Եվ դրանով է պայմանավորված նաև ինչ որ իմաստով շոկը, պարոն Նազարյան, որ այդ ուժերը դեռևս լուռ են, ասում են։ Ոչ, պատճառը այն է, որ նրանք էմոցիա չունեն, նրանք գործ են անում։ Իրենք արեցին իրենց գործը, այդ թռչնակները ստացան, հիմա իրանց պետք է մեկը մեկին հաշվետվություն տա, այդ ներքին իրենց բառերով ասած ռազմորկաների մեջ են։ Ուղղակի գործիք են, եթե ասում եք գործ են անում։ Իհարկե, իրանք փող կպցնող տղերք են, սկսած ամենավերևից, որը այս պրոցեսը ընկալեց որպես փող աշխատելու լավ ձև։ Ինքը փող աշխատեց, հիմա պետք է դա մարսի։ Հիմա այդ մարսման պրոցեսն է։